մենք իրար չենք տեսնում, բայց հասկանում ենք կես բառից։ Լրատվական ռադիո FM 106.5 Բարդեմ որ հայեմ սոնբել։ Ինչ համար ավսոպարքի շնորհակալ եմ ասվեց։ Մեր չին չողովից եմ վրգնը աշխալի վրա հայ եմ իրլա։ Սա մեզ բացարիկ տեսք է տալիս, բացարիկ արժեք է տալիս։ Հայու տեսակ Գագիկ Գինոսյանի հեղինակային հաղորդումը միայն լրատվական ռադիոյի եթերում։ Բարև ձեզ, սիրելի ռադիո լսողներ, լրատվական ռադիոյի եթերում հայու տեսակ հաղորդաշարն է, եւ այսօրվա մեր հյուրն է պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, Երևանի պետական համալսարանի պատմության ֆակուլտետի դեկան, շատ հարգարժան պատմաբան Հեծիկ Մինասյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպես նախորդ հաղորդում, այս հաղորդումը նույնպես նվիրված է Անդրանիկ Կոզանյանին, մեծն Անդրանիկ Զորավարի 150-ամյակին։ Եվ այսօր մեր լավագույն պատմաբաններից մեկը, որը ավելի խորամուխ է եղել Անդրանիկի կենսագրության մեջ եւ ավելի հանգամանալից վերլուծել Անդրանիկի եւ անձը եւ իր կատարած գործերը, իր գործունեությունը, եւ պարոն Մինասյանի հետ հրավիրելով իրեն փորձենք վերլուծել Անդրանիկի կերպարը, նրա առանձնահատկությունները, դերը ոչ միայն ֆիդայական շարժման մեջ, ոչ միայն առաջին աշխարհամարտում հայոց կամավորական գնդերի առաքելության, կատարած առաքելության մեջ, այլ նաեւ թե այսօր, երբ 150 տարի անց իր ծննդյան օրվանից, ինչ կարող է տալ Անդրանիկը նոր սերունդին եւ ինչպես է այն շարունակում ծառայել հայոց աշխարհին, հայ երիտասարդությանը, հայ ժողովրդին։ Պարոն Մինասյան, ինձ միշտ հուզել է մի հարց, որ բոլորս գիտենք, Անդրանիկը ակունքներում կանգնած չի եղել ֆիդայական շարժման, ինքը շատ ավելի ուշ է հարել ֆիդայական շարժմանը եւ սկզբնավորված ֆիդայական շարժում, որին ինքը ի սկզբանե միացավ որպես Հյուսն, որպես ղոնդախճի, ինչպես իրենք էին ասում, եւ փչացած կոթերը հրացանների մասինների վերանորոգող, բայց ի վերջո այսօր, եթե ասում ենք ֆիդայական շարժում, առաջի հերթին որպես խորհրդանշան պատկերացնում ենք Անդրանիկ Զորավարին, այլ ինչ բնավորության գծեր, ինչ առաքելություն, ինչ կատարված, ասենք, հերոսություն կամ գաղափարական ինչ-ինչ տեսանկյուններ, ինչ առաքելություն է, որ Անդրանիկին ի վերջո կանգնած չլինելով այդ ամենի ակունքում, հիմնադիր չլինելով, ի վերջո վերածեց նրան որպես ֆիդայական շարժման խորհրդանիշ։ Ուրեմն նախ ողջունում եմ ռադիո լսողներին, իսկապես մենք պարտավոր ենք վերհիշենք եւ իմաստավորեն մեծ զորավար Անդրանիկի եւ անցած ուխին եւ նաեւ պատմական դասերը, որոնք խիստ կարեւոր են մեր այսօրվա սերնդի համար։ Եվ հոբելյաները բնականը չենք նշում մեծերին դա պետք չէ, այլ նոր սերնդի, որպեսզի դասեր քաղենք նրանց գործնեությունից։ Զորավար Անդրանիկը աճեց, մկրտվեց մի միջավայրում, որը նրան իհարկե շատ բան տվեց, եւ ես ասեմ, որ շուրջ 3 տասնամյակ նա ղեկավարում էր մեր ազգային ազդագրական պայքարը, սկզբից ընդգրկվելով շարժման մեջ որպես շարքային ֆիդայի հայտուկապետ, իսկ ապա արդեն զորամիավորումներ կազմավորող եւ ղեկավարող ազնվորություն։ Անդրանիկի բնավորությունը ձևավորվեց իսկապես այն ֆիդայական պայքարի այն միջավայրում, որտեղ նա սկսեց իր գործունեությունը։ Ասեմ, որ Անդրանիկը, հիշենք, որ 1890-91 թվականին աշխատում էր Պոլսում զինագործարանում, եւ հիշենք, թե նա ինչու համար նվիրվեց այս պայքարի գործին, լինելով նախ ընտանիքի իբրև հայր, ամուսնանալով նա դժբախտություն կրեց, երկու զավակները մահացան, կինը եւ հայրը նույնպես, դրանց հետո Անդրանիկ արդեն իրեն տվեց մենագության եւ ընկերների շնորհիվ էր, որ կարողացավ այդ վիճակից դուրս գալ։ Հենց սկզբից նա արդեն վրեժխնդիր եղավ այն թուրքին, որը անպատվել էր հորը վիրավորել նրա արժանապատվությունը, Անդրանիկը դա չներեց եւ կարողացավ պատժել նրան, իսկ ապա հետապնդումներից խույս տալու համար գնաց Պոլիս եւ ասեցի քիչ առաջ զինագործարանում հատուկ նպատակով զենքերի արեստը սովորելու, եւ պատահական չէր քիչ առաջ ասված ղոնդախչետ անվանումը զենքի իրոք էթնու հատկապես հրացաների կոթերը հիմնականում սարքելու, վերանորոգելու, իբրև հյուսն էլ որոշակի փորձ էր կուտակել, բայց նա աճեց հենց ֆիդայական պայքարի միջավայրում։ Հիշենք, որ դրանց հետո Անդրանիկը արդեն մեկնեց Ռումինիա, իսկ այնուհետև Կովկաս, իսկ 95 թվականին միացավ ֆիդայական շարժման։ Մի քիչ
ավելի ուշ։ Կոնկրետ դա ինչով էր պայմանավորված։ Առաջին հերթին հիշենք, որ 1894 թվականի Սասունի ապստամբությունը արդեն երկրում սկսել էր եւ սկսվել էր նաեւ հալածանքները։ Միաժամանակ ֆիդեական պայքարի հայտնի գործիչներ Արաբոն, հիշենք, որ զոհվել էր, արդեն Սերոբ աղբյուրը այդ պայքարի իբրև առաջնորդ որոշակի հեղինակություն ուներ։ Անդրանիկը որոշեց զինվորագրվել այդ պայքարին եւ մինչեւ վերջ օգտեց հավատարիմ լինել ընկերներին, ու հենց 1895 թվականին, երբ 26 հոգով նա մտավ երկիր եւ զինատար իբրև խմբերի նաեւ կազմակերպիչ, զինվորագրվեց Սերոբի խմբին։ Հիշենք, որ մինչ այդ արդեն Գուրգենի, ապա Վազգենի խմբում էր նա գործում, բայց հիմնական գործնեությունը արդեն 1895 թվականից ծավալեց։ Այստեղ ես ուզում եմ հատուկ ընդգծեմ Անդրանիկի իբրև ֆիդայո առանձնահատկությունները։ Նա աճեց, մեծացավ, ասեցի, ֆիդայական միջավայրում, եւ եթե չլնեին այն հերոսները, հայտնի ֆիդայական պայքարի հերոսները, ինչպիսի Սերոբ աղբյուրներ, Գևորգ Չաուշը, Չոլոն, նշանավոր ֆիդայինները, Փետարամ Մանուկ եւ շատ-շատերը, Բալաբեղ Կարապետ, այո, եւ շարունակենք այդ անունները թվարկել, որոնք իրոք Սեբաստացի Մուրադ եւ շատ-շատերը, Նիկոլ Դուման եւ մյուսները, որոնց միջավայրում Անդրանիկը արդեն թրծվեց, եւ եթե չլնեին այս առասպելական հերոսները, միգուցե Անդրանիկն էլ չներ, հիշենք, որ հենց այս հերոսների միջավայրում նա աճեց, իսկ որն էր Անդրանիկի իբրև հայդուկապետի առանձնահատկությունը։ Իբրև առաջին հերթին նախաձեռնող էր Անդրանիկը եւ ուներ բնացին նաեւ ռազմական տաղանդ, ունակություն եւ կազմակերպչական ունակություն, խստապահանջեր, միաժամանակ կազմակերպիչ, զինվորական գործի, փայլուն տաղանդավոր, անվախ, Սիմոյան Հրաչիկի բնթագրմամբ, հիշենք, Անդրանիկի ժամանակագրքում քաջերից քաջ եւ համարձակ, որ կարող էր այն վճռական պահին անznազողության դիմել, առանց մտածելու իր հետևից տանելով ամբողջ զորաջոկատ։ Այստեղ ես կուզենայի բերել նաեւ նշանավոր, նաեւ ընդհանուր զորահրամատար Չորնոզուբովի բարեր արդեն Անդրանիկի մասին, որը ընդգծում էր ասելու, որ Անդրանիկը վճռական պահին, սա իհարկե նա ասել է Դիլմանի ճակատամարտի համար 1915 թվականի ապրիլի 18-ին, երբ Անդրանիկը Խալիլ Փաշայի մեծականակ զորքը ջախջախեց եւ հատուկ ընդգծված նշեց, որ ինչպես այդ ժամանակ նաեւ այդ զորաջոկատին հրամանատարներից մեզ հայտնի հայազգի հրամանատարն էր նշում, նա նույնպես Չորնոզուբովը նշում է, որ Դիլմանի ճակատամարտի հաղթողը զորավար Անդրանիկն էր եւ ընդգծում է նրա քաջությունն ու համարձակությունը, որը բերեց Կովկասի ազատագրման ամբողջ գործը, որտեղ Դիլմանը վճռական նշանակություն ունեցավ Կովկասի ազատագրման գործում։ Եվ մյուս կարևոր առանձնահատկությունը, որ այստեղ ես կցանկանայի նշել, Անդրանիկը խստապահանջ էր նաև իր զինվորների նկատմամբ, սակայն շատ սեր, մեծ նվիրում ուներ հենց ցանկացած զինվորի համար, եւ նրանց, ինչպես ասում են, կյանքով էր ապրում, եւ վճռական ճակատամարտին դրա համար զորավարին սիրելով նրա հետ այն ամենավերջին ճակատամարտին էլ կարող էին գնալ, մտածելով, որ կարող է կյանքը զոհեն։ Անznազողություն ֆիդայական պայքարի այդ հիմնական նշանաբանն էր։ Հիշենք, որ 1890-ական թվականների վերջին Անդրանիկը արդեն իբրև զորավար աչքի ընկավ հատկապես Սերոբ աղբյուրի սպանող Բշարե Խալելի պատժելու 1900 թվականին Գևորգ Չաուշի հետ միասին, դարանակալելու նրան պատժելու, իսկ ապա 1901 թվականին Առաքելոց վանքի պաշտպանության նպատակով ինքնապաշտպանական կռիվ էր դա, անznազող կռիվ, որի նպատակը 61 հոդվացի, այսինքն Բեռնի կոնգրեսի 61 հոդվացի վրա ուշադրություն դարձնելն էր, որտեղ ընկճվածություն կար ֆիդայական պայքարի գործիչների մեջ, ուշադրությունը սևեռելու եւ հայկական պահանջները իմի բերելու, դրա համար նրանք դիմեցին ազնազող պայքարի եւ 37 գիտենք հայտնի ֆիդայիներով մտան Մշո Առաքելոց վանք եւ շուրջ 23 օր ահեղ գոյամարտ տվեցին թուրքական մեծականակ ուժերի դեմ եւ կարողացան փայլուն ձևով շրջանցել, դուրս գալ այդ շրջափակումից, եւ Անդրանիկի անունը իբրև նշանավոր արդեն ֆիդայապետի տարածվում էր ոչ երկրով մեկ, Տարոն Սասուն շրջանում։ Բացի դրանից, շուտով մենք Անդրանիկին տեսնում ենք 1904 թվականի Սասունի ապստամբության իբրև ղեկավար, կազմակերպիչ, այստեղ իհարկե առանձնահատկություն կար, հիշենք, հրայր դժողքի եւ Անդրանիկի նաեւ որոշակի տարակարծություններ այս հարցերում, բայց վերջնական համաձայնություն նրանց երկուսի, որ համատեղ պայքարում եւ զինվորական
մարմնի ղեկավար Անդրանիկը դարձավ, որը արդեն կազմակերպեց Սասունի ինքնապաշտպանությունը։ Հենց այստեղ էլ հրայր դժողքը զոհվեց Սասունում, բայց Անդրանիկը կարողացավ ամեն դեպքում թուրքական մեծականակ ուժերին վճռական հարված հասնել։ Դրանից հետո մենք տեսնում ենք Անդրանիկին արդեն Բուլղարիայում, Բուլղարիա ազդագրական մարտերի կազմակերպիչ։ Կարևոր ընդգծել հատկապես բուլղարական նշանավոր զորավարների կարծիքը Անդրանիկի մասին։ Այ երբ Անդրանիկը Նժդեհի հետ միասին հայկան վաշտը կազմակերպեց 270 հոգանոց վաշտը եւ տարավ մարտի Յավեր Փաշայի հայատյած Յավեր Փաշայի մեծականակ ուժերին գերի վերցրեց, դրանից հետո իհարկե Դիմիտրովը նրանց զորահամատարներից հայտարարեց, որ քաջերից քաջ Անդրանիկը կարողացավ սրանով մեծ ծառայություն մատուցել բուլղարական ժողովրդին եւ ապահովել Բուլղարիայի հաղթանակը հենց Բալկանյան պատերազմի ժամանակ։ Իսկապես նա պարգևատրվեց Բուլղարիայի տարբեր շքանշաներով արդեն եւ միաժամանակ ստացավ սպայի կոչում։ Դրանից հետո մենք տեսնում ենք առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ Անդրանիկին կամավորական ջոկատների կազմակերպիչ։ Մինչեւ առաջին աշխարհամարտին անցնելը կուզենայի այն փաստը, որ Ավետի Սահարոնյանը իր շեֆը ստեղծագործության մեջ փորձում է, այսպես ասենք, հարցակննել Սեբաստացի Մուրադին, թե ինչով էր նա առանձնահատուկ, ինչով էր նա հատուկ եւ տարբերվում, եւ ինչու բոլոր ոչ մեկ գրեթե կարելի ասել ֆիդայիններից նրան չէր զիջում քաջությամբ, խելքով եւ այլ այլ պարագաներում, ձեզանից յուրաքանչյուրը կարող է լինել այդ առաջնորդը։ Սկզբից Մուրադը փորձում է խուսափել խոսակցությունից, ասում է՝ մեկը պետք է լիներ առաջնորդ, եւ նա եղավ առաջնորդը, բայց Ավետի Սահարոնյանը շարունակում է իր հարցապնդումը պնդել, եւ Ավետի Սահարոնյանին հետաքրքիր լսած պատասխանը Ավետի Սահարոնյանի, որ նա աչք ուներ բոլորից առավել եւ տեսնում էր ամեն ինչ, եւ անգամ եթե այդ տեղով անցել էին տարիներ առաջ, նահանջելու ժամանակ եթե ստիպված լինեին այդ տեղով նահանջ կազմակերպել կամ այդտեղ մարդ վարել, ինքը հիշում էր ամեն քար ու թուփ, ամեն մեկը անցնում էր ճանապարով, իսկ Անդրանիկը անցնում էր բոլորի ճանապարով, սա Մուրադի խոսքերն են։ Ամեն մեկ իր կռիվն էր մղում, Անդրանիկը բոլորի տեղն էր կռվում, եւ ամեն մեկին իր տեղը ցույց տալով, ում ծառի հետևում, թփուտներում, ում ժայռի հետևում, ով որտեղ դիրքավորվի, բոլոր այնքան վստահ էին Անդրանիկի հնարամտության, աչք ունենալու, ճիշտ կողմնորոշվելու, ճիշտ ռազմավարության մեջ, որ ոչ մեկ չէր էլ քննարկում, եւ միայն պատերազմի ճակատամարտի ավարտից հետո էր, որ բոլորը արդեն քննարկման ժամանակ հասկանում էին, որ բոլորի համար ընտրված էր լավագույն դիրքեր։ Այդ կուզենայի, որ այս տեսանկյունից մենք ժողովրդին, ռադիո լսողին այս տեսանկյունից ցույց տանք Անդրանիկին, որտեվ իրոք ընդունելով, որ բոլոր ֆիդայինները հավասար հերոսներ էին, հավասար նվիրյալներ, բայց եւ այնպես, ինչ որ մի բան Անդրանիկին դարձնում էր առանձնահատուկ։ Ուրեմն ես կուզենայի դրա համար ընդգծեի այս հանգամանքը։ Դրա մասին խոսում է նաեւ գեներալ Նազարբեկովը, գեներալ լեյտենանտ, հետագայում հայկական կորպուսի հրամանատար, ընդգծելով, որ Անդրանիկը իսկապես աչք ուներ, այսինքն ցանկացած վայրում տեղանքը ուսումնասիրելու եւ ընտրելու դիրքեր ընտրելու առումով Անդրանիկը անգերազանցելի էր, եւ սա նշում են նաեւ ռուսական հրամանատարները, որոնք եղել են նրա հետ կամ շփվել են Անդրանիկի հետ։ Շատերի համար մանրուկ թվացող դիրքերում, որոնք թվում էր, թե սովորական առաջին հայացքից Անդրանիկը ամջապես կողմնորոշվում էր, դրա լավագույն օրինակը Դիլմանի մոտ դիրքերի գրավման նշանակությամբ աչքի ընկնող դիրքերն էր, որ ընտրեց Անդրանիկը։ Թվում է, թե ճշնամուն մեծականակ բանակ, բայց դրա փոխարեն Անդրանիկի զորաջոգատը, որ շատ քիչ քանակություն ուներ, կարողացավ դիրքերի շնորհիվ, դիրքեր ընտրելու շնորհիվ եւ վճռական հարձակման շնորհիվ հասնել հաջողության։ Եվ տեղանքը հետարքիր էր, Անդրանիկը հատկապես ժայռերի այն հատվածն էր ընտրում, որտեղ թիգունքից ապահով էր, իսկ դիմացից հարձակման համար հնարավորություն էր տալիս մարտավարական տակտիկայի մեջ ճիշտ կիրառել եւ ճշնամուն խուճապի մատնել։ Եվ հետարքիր է, երբ Դիլմանի ճագադամարտում մեծ Խալիլ Փաշայի մեծականակ բանակը գրոհով թվում էր, թե արդեն հաղթանակը նրանց է, եւ Անդրանիկի հրամանով թույլ տվեցին, որ մոտենան դիրքերին, դրանից հետո անձամբ Անդրանիկը ինքը առաջնորդեց եւ երկու թևերից շրջանցեց ճշնամուն այն դիրքերից, որտեղից չէին սպասում, Խալիլը ինքը չէր սպասում, արդեն դիրքեր
որոնք առաջին հայացքից թվում էր, թե ոչ մի կերպ հնարավոր չի, բայց հենց ժայռերի այդ արանքում այսպես տեղավորված զորքը փոքրաթիվ վճռեց ճագնամարտի ելքը։ Եվ հետարկիրը որն է, նույնիսկ ականատեսներն են նշում, որ ասում է Անդրանիկին այդ կրակների միջով ռմբակոծության թնդանոթի ոչ մի գնդակ չէր կպնում։ Եվ իսկապես ուղղակի առասպել կարող է սա թվալ, բայց իրականություն է նրա համարձակության շնորհիվ։ Եվ այստեղ ես հատուկ ընդգծում եմ Անդրանիկի իբրև զորավարի տաղանդը դիրքեր ընտրելու և հարձակման, նաև համարձակության և նաև թևերից գրոհներ կազմակերպելու նրա ընդունակությունը ռազմական տաղանդի։ Մասնագիտորեն և շատ հստակ նկարագրեցիք այն դրվագը, որ Անդրանիկը կարողացավ իր ռազմական տաղանդը կամ ավելի ճիշտ կլիներ ասել հանճարը կիրառել հաղթանակի հասնելու համար, և որը անգամ ռուսական այնպես մեծապետական զորքի հրամանատար Չեռնազուբը պիտի ընդուներ, որ իրոք Անդրանիկը հանճար էր, բայց կուզեմ այսօրվա մեր վայ գեներալներին ընթերցել, թե ինչ էր մտածում ինքը Անդրանիկը իր մասին։ Ես ոչ զինվորական վարժարանիմը ընթացքը ավարտած եմ, ոչ էլ մասնագիտական ճյուղը մշակած, հետևաբար հավակնություն չունիմ երբեք մասնագիտական գործ ներկայացնելու իմ հայրենակիցներուս։ Կյանքն ինքն է եղած իր փորձություններով իմ, ինչպես նաև իմ շատ ընկերներուս դաստիարակը։ Իրակը սա իրական զորավարի, իրական համեստ ասպետ տեսակ մարդու խոսքն է, և իր կենդանության օրոք ոչ միայն հայերի, նաև ռուսների, ռուս զորավարների, նաև ինչու ոչ բուլղար ժողովրդի համար լեգենդ դարձած մարդը խոսում է համեստորեն, խոնարհաբար, հասկանալով, որ իր ծառայությունը ոչ այլ ինչ է, քան իսկական հայ ժողովրդի իսկական զավակի ծառայություն։ Եվ պիտի ուզենայի, որ իր օրինակը նաև այս տեսանկյունից ուսանելի լինի, ոչ միայն ռազմավարական հանճարը, որովհետև սա, ինչպես ասում եմ, մեդալի հակառակ կողմն է, այդ հանճարի հակառակ կողմը համեստությունն է, որովհետև անհամեստ մարդը ի վերջո իր դիմակը պատրելով նաև, եթե անգամ 1-2 հաղթանակ պիտի կերտեր, ի վերջո պիտի տապալվեր, բայց ինչպես գիտենք, Անդրանիկը իր կենսագրության ընթացքում 130 մարդ է մղել և բոլոր մարտերում դուրս եկել հաղթող։ Այստեղ ես կուզենայի ընդգծել Անդրանիկի իբրև ռազմական, այո, տաղանդի արտահայտություն 1906 թվականին նրա մարտական հրահանգները, որը առաքելոց վանքի կռվից հետո նա ընդհանուր ամփոփեց, տեսեք, ասում ենք, ռազմական կրթություն չի ստացել, բայց երբ կարդում ես այդ մարտական հրահանգները, տեսնում ես իրոք տաղանդավոր զորավարի ոչ միայն ռազմավարական, մարտավարական հնարամտության շատ մանր էլեմենտներ գործընթացի, այսինքն ռազմական տաղանդի մարտու հնարամտության և ռազմական ունակության շատ պես բնածին տաղանդի էլեմենտներ, որտեղ ընդգծված երևում է և ցանկացած զորավարի կարող է օգուտ տալ։ Այդ մարտական հրահանգները այսօր էլ շատ կարևոր են իմիջայլոց և դժբախտաբար ժամանակավրեպ չեն։ Այո, ժամանակավրեպ չեն, այսօրվա նաև ինչու՞ չէ ռազմագիտության կամ ընդհանրապես մեր ռազմական ուսումնարաններում կիրառելու իմաստով, սրանք կարևոր հատկանիշներ են, դրանք հայդուկային պայքարի մարտավարություն չեն միայն, դրանք ընդհանուր նաև ռազմական գործողությունների պլաններ և հայկական լեռնաշխարհին բնորոշ, այո, հայկական լեռնաշխարհին տեղանքը։ Մենք հակված ենք այսօր մեր ապագա սպաներին ուսումնառությունը տալ ռուսական ակադեմիաների տափաստանային մտածելակերպով մարտավարությունը, երբ որ մեզ պետք է հայկական լեռնաշխարհին բնորոշ։ Ես հիշում եմ պատերազմի ժամանակ ծոցագրպանում կար Նիկոլ Դումանի ինքնապաշտպանության 3 տարբերակ գրքույկը, որը դաշնակցություններ հրատարակել և նախկինում Սփյուռքում հրատարակված մի գրքույկ, որտեղ այնքան հանգամանալից են ներկայացված ինքնապաշտպանության այդ 3 տարբերակները, որտեղ թուրքերով շրջապատված գյուղ, կեսը թուրք, կեսը հայ ապրող, որ տարբերակով ինչպես պետք է գործել։ Ուզում եմ ասեմ, շատ դեպքերում առաջի հայացքից ոնց որ թե պարզունակ, ոնց որ թե 1-1.5 դար առաջ մղված մարտերի մասին ենք խոսում, բայց ավելի քան արդիական և ավելի քան հայեցի մտածելակերպով և ավելի քան
ճշգրիտ հայկական լեռնաշխարհի համար։ Իմիչալյոս նույն Նիկոլ Դումալը Արցախ աշխարհ տեղանքն է, լավ ուսումնած նույն Անդրանիկը։ Ինչի համար եւ իսկապես մեր տեղանքի համար շատ կարեւոր։ Մյուս կարեւոր, որ ես կուզենայի ասել այսօրվա նաեւ սերնդի համար շատ կարեւոր նշանակություն, ինչ դաս կարող ենք Անդրանիկի կյանքի գործնեությունից այսօր քաղել։ Առաջին հերթին նվիրված անznազողությունը եւ հայրենասիրությունը, սեփական հայրենիք սիրելու այն մեծ նվիրումը, որ ուներ Անդրանիկը, որը պակասում այսօր նաև մեր սերնդից շատերի մեջ։ Իհարկե շատերի մեջ կան դրանք, բայց երկրորդ կարևոր հատկանիշ, որը Անդրանիկը, որով աչքեր ընկնում եւ առանձնանում էր, երկրորդ կարևոր հատկանիշը ազգի միասնության գաղափարն էր։ Շատերը օրինակ ասում են իբրև նո հակադրվելու իմաստով հատվածականության խնդրում, բայց Անդրանիկը միջ միասնության կողմնակից է եղել եւ ցանկացած պարագայում միասնական գործնեության վրա շեշտադրում արել ժողովրդին միասնական ոտքի հանելու եւ արեմության Հայաստան ազդագրելու խնդիրը, որ խիստ կարեւոր է նաեւ մեր օրերում։ Մյուս կարեւոր առանձնատկությունը դա սեփական բանակ ունենալու Անդրանիկի երազանքն էր։ Ազատ եւ անկախ Հայաստանի, իհարկե այսօր անկախ Հայաստանը հարկածու ստեղծվել է, բայց նրա երազանքի հիմնական նաև մի հատված արեմության Հայաստանի ազատագրումը Միացյալ Հայաստանի կատար չացվել, բայց մյուս խնդիրը, որ սեփական բանակ ունենալու այսօր իրոք այդ բանակը կա, արկա է, բայց Անդրանիկի մյուս կարևոր, այսօրվա համար խիստ կարևոր նշանակություն ունեցող ազգային այդ քիչ առաջ ասված միասնությունը, համերաշխությունը եւ երկրորդ, նա օրինակ մինչեւ վերջ հետևողական էր թուրքերի հարցում, երբեք չհաշվեց այդ գաղափարի հետ, եւ հիշում ենք նրա պատկան, նրա խոսքերը, ասում էր, որ ես մի ընդհանուր նպատակ ունեմ՝ հարվածել մեր դարավոր ճշնամուն։ Այ դրանից դուրս ուրիշ նպատակ, հագադրվելու ուրիշ կառավարություններին կամ երկրներին, ժողովրդներին ուրիշ նպատակ չունեմ։ Նա հասկանում էր, որ թուրքի հետ բարեկամություն անել ինչ-որտեղ որոշակի առումով վտանգավոր է, եւ մինչեւ վերջ պետք է հետեւողական լինենք այս հարցում, այլ կերպ ասած մեր դարավոր ճշնամին կարող է խաբել, բայց հավատալ նրան պետք չի։ Իսկ Անդրանիկ հենց այդպես էլ եղավ, սկզբնական շրջանում նա չհավատաց 1908 թվականի սահմանադրությանը, ես ասում եմ, նա եղավ միակը, որը չհավատաց թուրքական, այո, այդ սահմանադրական վերափոխումներին, Թուրքիայում երի թուրքերի իշխանության գլուխ անցնելուց, եւ պատահական չի ֆիդական պայքարի որոշակի փորձով նա հավատարի մնաց իր գաղափարի։ Եվ մյուս շատ կարևոր խնդիրը, որ Անդրանիկի անունով հիշենք, այդ հենց Սուրբ Ֆիդայիների անուններով առաջին հերթին զորավար Անդրանիկի դասերով առաջնորդելով Արցախում մեր հերոսները տարան փայլուն հաղթանակ։ Հիշենք հենց Անդրանիկի անունով առաջին ստեղծված ջոկատներից մեկը կամ օրական մյուս ջոկատները, նրանք իբրև նշանաբան ընտրել էին Անդրանիկի մինչև վերջ թուրքի դեմ պայքարի գաղափարը, նվիրվածությունը, եւ դրա արդյունքում կարողացանք ազդագրել Արցախ աշխարհը։ Այլ կերպ ասած, այդ դասերը յուրացնելը, այսօր կիրառելը արդյական նշանակություն ունի մեծ զորավարի անունով նրա գործնեությամբ։ Ես ուզում եմ մի շատ կարևոր հանգամանքին անդրադառնալ։ Չմոռանաք ձեր խոսքը, ես ուղղակի ուզում եմ ձեր խոսքին հավելեմ, որովհետև և ազգային համախմբվածության և արդիականությունը նաև կամ բանակ ունենալու մի փոքր այսպես իրարամեջ բան պիտի ասեմ, այն ժամանակ Անդրանիկը չուներ կանոնավոր բանակ, բայց բոլորը ձգտում էին կամավորագրվել Անդրանիկի ճոկատին։ Մենք այսօր ունենք կանոնավոր բանակ, որը Փարքասու անպարտելի է, Փարքասու հզորագույն բանակ է, բայց եւ այնպես մենք տեսնում ենք, որ կան դեռ մարդիկ ցավոք սրտի, իհարկե շատ բարվոք է անհամեմատ, քան թե տարիներ առաջ, բայց կան դեռ մարդիկ, ծնողներ, որոնք փորձում են իրենց երեխաներին թույլ չտալ, որ մեկնեն բանակ, փախցնել, կներեք բարիս համար, Հայաստանից, պատասխանատվությունից, ծառայությունից, եւ այս ինչն է, որ բերում է, որ կամավորական գնդին, որտեղ մարդիկ գնում էին անznազողության, ի վերջո Ֆիդայի նշանակում էր անznազող, գնում էին Անդրանիկի մոտ կամավորագրվում անznազողության, եւ կանոնավոր բանակում դա չկա։ Այդ միտումը հաճախ տեսնում ենք, որ մարդիկ որ խուսափում են, եւ ուզում եմ Անդրանիկի իրիս խոսքերով, հայը լա Տաճկաստանը, լա Կովկաս, Պարսկաստան կամ ուրիշտեղ իր կյանքը պահպանելու մեկ միջոցը միայն ունի, մեկ պաշտպանը, այնալ զենքն ու զինավարժությունն է։ Մարդ ոչ հերոս, ոչ ալ կռվող կծնի, զենքն է, որ մարդում կռվելու ընդունակություն կուտա եւ դիմադրության ոգի կստեղծի անոր մեջ, անոնք որ կսպասեն, թե մեր նոր սերունդները առանց զենքի ընտելանալու, առանց զինավարժության պարապելու վաղը կռվողներ պիտի դառնան,
տղայական միամտություն է, որ կհայտնեն, ուրիշ ոչինչ։ Այդ կերպով, եթե դալերը ալ սպասենք, նորեն երկչոտներ, ստրուկներ պիտի մնանք, եւ նորեն մեր կյանքն ու պատիվը պիտի լան օտարի ձեռքին խաղալիք։ Այո, այո, դիպուկ արտահայտ։ Միթե սա բնածին հանճարեղ զորավարի, ինչպես շատերը ասել են, հայազգի Գարիբալդիի խոսքերն են, որ իրոք բնածին տաղանդ ունեցող հանճարեղ զորավարի խոսքեր են, անկախ նրանից, որ այսօր շատերը ռազմական ինստիտուտ, ակադեմիա եւ այլն եւ մնում են նույն փոքր կերպարները եւ հաճախ իրենց ավելին վերագրելով, բայց այս ամեստ մարդը, որը արել է մի քանի գերտերությունների մեջտեղում այսպես ճզմվող Հայաստանը, կարողացել է ֆիդայական շարժումով, ապակամավորական կնդի հրամանատար լինելով, ի վերջո կարողացել է նպաստել Հայաստանի ազատագրման ու անկախպետականության կայացմանը։ Իսկապես Անդրանիկի անունը եւ իբրև զորավար, իբրև զորը հրամանատար մեր հայոց պատմության դասագրքերից հանված էր, հիշենք խորհրդային տարիներին, եւ փակ էր նաեւ, ասեմ, որ արխիվադարանները ոչ միայն Մոսկվայում փակվում, այլ նաեւ Հայաստանում, խորհրդային Հայաստանում, ցավալի փաստ իրողություն, բայց ժողովուրդը հավատում էր Անդրանիկի, ապրում էր Անդրանիկով, հավատում էր նրան, պատահական չի, հենց իրենց զավակների, Անդրանիկ զավակների անուններն էլ դնում են Անդրանիկի անունը, նույնիսկ հենց այդ տարիներին, չնայած արտոնագիր չստացված պետական, մարդիկ հիշում ենք Ուջանում, Ոսկե ազգում արցաներ էին կանգնեցնում Անդրանիկի։ Սա միգուցե հենց այն ժողովուրդն էր, որը չէր կարող մոռանալ իսկական իր զորավարին, իր ժողովրդական հրամանատարին, եւ միգուցե ոչ թե միգուցե նաեւ Անդրանիկն էր, որ նման արցաններով կարողացավ հասունացնել նաեւ մերօրյա անկախությունը, ոգի տալ, եւ այդ ոգին էր, որ արցախյան շարժման մեջ արթնացավ, հիշենք, որ հենց այս ոգեղեն սնունդն էր ժողովուրդը ստացավ 1965 թվի հենց այդ Եղեռնի 50-ամյակի շրջանում, դրանից հետո եղած շրջանը Զարթունքի շրջան ազգային, որի հիմքը Անդրանիկ զորավարի հենց կերպարն էր, չմոռանանք, հենց Անդրանիկով էր ժողովուրդը իրոք շնչում, ապրում, եւ հիշենք, որ հենց այդ շրջանում էր, որ հետագա շրջանում ինչքան էլ հնարավորությունները սահմանափակվում էին, ինչքան 30-ական թվականներին, հիշենք, Անդրանիկ զորավարի շատ զինակիցներ զոհ գնացին այդ դաժան իրականության անհատի պաշտամունքին, միայն Անդրանիկի անունով, որ նրա զինվորն են եղել, արդեն բավական էր մարդկան ձերբակալելու համար, իհարկե դժբախտություն է սա մեր ժողովրդի համար, այդ տաղանդավոր զորամնատարի, հիշենք, այնպիսի նշանավոր գիտնական, ինչպիսին Քալանթարն էր, մյուսներն էլ, շատերը դադապարտվեցին Անդրանիկի զինվոր լինելու համար, եւ Վահան Թոթովենց, մյուսներ, ուղղակի ցավ էր ժողովրդին, բայց միաժամանակ նշենք, որ հենց Անդրանիկ զորավարի անունն էր, որ ոգևորեց եւ հիմք անցացավ մեր նորօրյա ազդագրական պայքարի համար։ Պիտի ասեմ, որ իմ մանկությունից հիշում եմ, որ ես ծնվել եմ Ախտսխայում, և Արտաշես Սուճյանը, որը հայտնի զորահրամանատար եղել է նաև որոշ ժամանակ Անդրանիկի համարձը, իր միջոցով Ախտսխայում կային լուսանկարներ Անդրանիկին, և մարդիկ թաքուն պատճենում և իրար բազմացնում էին, այն ժամանակ պատկերացնում եք, ոչ մի նման հարմարություններ չկար պատճենահանման, բայց մեր տանը հայրս պահում էր թաքուն Անդրանիկի և Մախլուտոյի նկարը ձիերի վրա, և Անդրանիկը և Մախլուտոն իրար կողքի կանած, Անդրանիկ զորավարի նկարը առանձին, և այսպիսի մի քիչ նաև հումորով մի դրվակ կար, կար են փափուկ սկավառակներ, որոնք տանն էին կարողանում ինչ-որ սարքերով ձայնագրեն, սիրո նամակներ էին գրում և այլն, այդ փափուկ ձայնասկավառակների վրա, այն հին մեծ ձայնասկավառակների փափուկ, որոնք ռենտգենի այդ բանի թաղանտների, այդ ռենտգեն նկարների այդ թաղանտների վրա իրականացում, և մի օր հայրս տուն բերեց, հայրը շատ հայրենասեր մարդ էր, և Ախտսխայում լինելով նաև Հայաստանից դուրս մեծ մաս ընտանիքների հորը ասում էին պապա, մեր ընտանիքը միակն էր, որ հորս հայրիկ էինք դիմում, և հայրս բերեց մի սկավառակ, որ ասեց դռները փակեք, մի կարևոր բան պիտի լսենք, մենք 4-րդ թե 5-րդ դասարան ենք, և ասեց, սա ոչ միտեղ չպետք է ասեք, սա պիտի պահվի, և այն ժամանակ մեզ համար մի քիչ ծիծաղելի էր, որովհետև անուն ազգանուններ չկային, անուններ կային, ազգանուններ չկային, ենթադրաբար նաև խուսափելով հանկարծ վտանգի իրենց ենթարկելու, և ձայնասկավառակը սկսում էր այսպես. Գնդակ որոտած,
կկատարեն Ժորեն, Ստյոպեն, Վալոդը։ Մենք դե փոքր ենք, չենք հասկանում այդ գնդակ, որը 10 նոյեմբեր ամսին բան, բայց մեզ է ծիծաղի բաներ առաջացնում Ժորեն, Ստյոպեն, Վալոդը, այդ երկիշները, որոնք կեղծանուններ էին, որ հանկարծ ինչ որ մեկը չվնասեր իրենց, բայց հետո 1-2 տարի անց մենք ինքներս սկսեցինք հաճախ դնել այդ սկավառակը եւ ավելի ոգեշնչվել այդ սկավառակից։ Կարծում եմ, այսպես յուրաքանչյուր ընտանիք նաեւ վտանգված իրենց գալով, բայց այնուամենայնիվ սրբությունը իր ծոցում պահում էր եւ փորձում էր սերնդե սերունդ փոխանցել, եւ թե մենք չխոսեցինք նաեւ այն շերտի մասին, Անդրանիկի ժառանգության այն շերտի մասին, թե ինչքան գաղտական փրկվեց, եւ երևի այսօր Հայաստանում չկա մեկը մի երիտասարդ, որի նախնիների մեջ Անդրանիկի շնորհիվ մազապուր ցեղած մեկը չլինի։ Այսինքն չկա այսօր Հայաստանում մեկը, որը կենսագրությամբ Անդրանիկի հետ շահկապվածություն չունենա։ Այնպես որ կարծում եմ, Անդրանիկը իրոք համազգային մարդ է, մեկ որբ, մեկ ոսկի այդ գաղափարը, եւ ասեմ, իմ նախնիները, անձամբ իմ պապերը, երկու պապերն էլ, եւ մայրական եւ հայրական, մայրական պապս Սասունի Շենի գյուղից էր, հայրականը Խնուսի Քաղկի գյուղից, երկուսն էլ Անդրանիկի զինվորներն են եղել, նկարներն էլ կա Միչայլոց և Անդրանիկի այդ զորաջոգատի հետ։ Դա արդեն հրաշք է, որ նկարներն է պահպանվել է, և որտեվ շատեր այն ժամանակ ոչնչացնում էին նկարները, վախենալով, որ դատաստանից։ Պապս վախենալով պատմում էր, հայրական պապս Պողոսը, որ 105 տարի ապրեց, հետաքրքիր պատմում էր, որ նույնիսկ Անդրանիկի նամակը կուլ է տվել, երբ թուրքերը շրջափակման մեջ բռնել են նրան, դրա համար ծեցել են, դաժան ծեցել են ենթարկել, և իբրև մեռացի գցել են գոմախպի մեջ։ Հետո այդ գոմախպը մոտ մի 6 օր, մի շաբաթ տակություն պահելով մի կերպ փրկվել է, և հորեղբայրը իհարկե թրատել է այդ մասերը, արունը դուրս հանել է, մի խոսքով աչքը վնասված էր, և այս մի աչքը նրա չէր գործում հենց այդ ժամանակից սկսած, և դաժան փաստորեն իրականություն, որ հետագայում է նվիրումը Անդրանիկի գործին, Անդրանիկի անուն տալ արդեն սրբություն էր բոլորիս համար, նրա մեծադիր նկարը հատկապես Թալնի շրջանի այդ գյուղերում, այդ շրջանում էլ հիմնականում գաղթականությունն էր, որոնց համար Անդրանիկը երթվյալ սուրբ հերոս, ինչպես ասում են, և ցանկացած պահի, իսկ գաղտնի պայմաններում երկերը Անդրանիկի կամ Անդրանիկի անուն տալը արդեն սովորական երևույթ, բայց դե բնական է, մարդիկ վախով, նաև միաժամանակ ակնացանքով, մենք մեր տանն էլ մեծադիր նկարը Անդրանիկի զորավարի կախված էր, չնայած տարբեր խոստումների, բաների, առանձին տեղ, իհարկե այնպիսի տեղ, որ չերևացող տեղ, որ հանգարց բաներ չլինի, բայց այդ շրջանում, ուզում եմ ասեմ, նաև գաղթական ժողովրդի և գաղթականության ճակատագրի մեջ հատկապես Անդրանիկի խաղացած դերը չափազանց մեծ է, և իսկապես ճիշտ է, որ մեկ գաղթականը, մեկ մանուկ մի ոսկի այս նշանաբանով Անդրանիկը կարողացավ հավաքել գաղթականությանը և ուղագի պատսպարել Արևելյան Հայաստանում։ Պատահական չէ, 70,000 տարոնահայությունը միայն Անդրանիկի հետևից հենց առաջի շրջանում 18 թվականին մտավ Արևելյան Հայաստան այդ հատվածը, և հետագայում էլ տեղավորվեց հայկական գյուղերում և Սասունի այդ շրջանի, հատկապես Թալինի վերևի գյուղերում, Չոլոն, Անդրանիկի մտերիմ զինակից, հենց մեր գյուղից էր, Ոսկերթասից, չմոռանանք, որ նաև Նորեն, մյուսները, որոնք նշանավոր կռվողներ էին, և պապս միշտ ակնացանքով էր պատմում, Սիմոն պապս, թե ինչպես են իրենք իբրև Անդրանիկի զինակիցներ արժանացել նրա գովեստի խոսքերին։ Ես ասեմ, որ այդ նաև սրբությունը հենց փոքր ժամանակվանից նաև ներարկվել է իմ մեջ, մեծերը նստում էին պատերի տակ, անթատ խոսում էին, և խոսակցության հիմնական թեման Անդրանիկն էր, նրա հերոսական գործնեությունը, նույնիսկ այն դժբախտությունը, որ իրենք կրել էին եղեռնի օրերին, պատմում էին մեկ-մեկ, նաև լացով միաժամանակ հիշելով Անդրանիկին ավելի խրոխտ կեցվածքը, ավելի շատ հիշում էին հայրենասիրական, այդ ինքնապաշտպանական մարտերը, նշելով, որ ավելի լավ էր միջև վերջ կռվենք, մահանանք մեր երկրում, և ժամանակին, երբ տեղափոխվեցին Թալինի շրջ, նրանց մոտ երկրի գաղափարը հենց Անդրանիկով մարմնացած, նրանք մտածում էին և անթատ սպասման մեջ էին, որ անպայման
նորից կազադագրվի Արևմտյան Հայաստանը, իրենք վերադառնան, որ ժամանակավոր են իրենք Արևելյան Հայաստան։ Հետաքրքիր գաղափար է, էլի, եւ նրանց մեջ հավատալվել է, այո, հավատը Անդրանիկի միջոցով, որ Անդրանիկ անպայման կազադագրի մեզ, անպայման Արևմտյան Հայաստանը կազադագրի, եւ Անդրանիկի նույնիսկ մահից երկար ժամանակ հետո էլ նրա կենթանի իբրև լեգենդի անունը շրջում էր ամենից։ Ես ուզում եմ այլ տեսանկյունից մի պահ անդրադառնանք Անդրանիկին։ Ամենաշատ արվեստի գործիչների կողմից, ասենք, դիմել են արվեստի գործիչները Անդրանիկի կերպարին։ Անգամ Վարդան Մամիկոնյանը, ՆԺԴ-ի որևէ մեկը, Գևորգ Չաուշն անգամ, որևէ մեկը, թե Դավիթ Բեկ կամ Գևորգ Մարզպետունի չկա, այդ քանակությամբ երկերի, ստեղծագործությունների, ասենք, Շերամը իր հերթին իբրև արծիվ սավառնում է, այնտեղ Կովկասի քաջեր, այնտեղ Անդրանիկ զինված հյուրընկերներով, այսպես երկեր ու երկեր շարունակ, երկերը իր հերթին, Սիամանտո բանաստեղծություններ, Շիրազը բանաստեղծություն է գրել, հետո համաստեղը վեպ է գրել, և գիտնականները Ղարիբջանյան և Սփյուռքահայ, Արամայիս մնացականը Սփյուռքահայ մեր Չելեպյան, Անդրանիկ Չելեպյան, Կարապետյան, Հրաչիկ Սիմոնյան, Անդրանիկի ժամանակը երկաթուղի դաշտ։ Այսպես հիմա վերադառնանք քանդակագործներին։ Այո, քանդակագործ։ Սկսվեց Ուջանից, բայց Ոսկե հասկում Հայաստանում ամենաշատ քանդակ, մենակ Երևանում 2-6 քանդակ կա։ Վարպետ Վահանեն Բաքում իր ստեղծած քանդակը կա։ Իմ բարեկամներից մեկի Աշտարակի տան Բաքում քանդակ կա։ Այսինքն, այսպես որ նայում ենք բոլոր տեղերում նա ներկա է, նա առկա է։ Եվ անկախ նրանից անգամ Պերլաշեզում դեռ մնացել է իր արձանը։ Այսինքն, այսպես անդրադարձ անընդհատ եղել է եւ ուզում եմ ուղղակի մի պատարիկ ասեմ, երբ որ Անդրանիկը հոդացավերն էր բուժում Ժնևում եւ հանդիպեց Դերենիկ Դեմիրճանին եւ Սիամանտոին, Սիամանտոյի բարերը մեջ բերեմ իր ստեղծագործությունից, ու իր ձեռքը ատելության սուսերով զինած, հողին փրկության սիրովը հրաշացած եղբորմը նման, որ եղբորը օտարացում են իր հոգին կարյունի, խոսեցավ ինձի ան, եւ իր բարերը իրարու ետևէ կարկ, խիստ էին եւ քաղցր եւ ճշմարիտ եւ քինահույս եւ առնական։ Ինչ աստիճանի պիտի ոգեշնչի մեկին, որը, ասենք, Սիամանտոն նրան չի տեսել կռվի դաշտում, հոդացավով բուժվող մի զորավար, ինչ աստիճանի իր կերպարով կարող էր ներազդել, ինչ աստիճանի կարող էր ոգեշնչել ստեղծագործողին, որպեսի պորտկումով ստեղծագործություն ծնվեր, որը ավելի քան ոգեղեն եւ ավելի քան իրոք առնական, ինչպես ինքն է գրում, այդ կերպարը հառնեցրել է եւ դարերով տվել մեր ժողովրդին, որպեսի ով երջանկություն չի ունեցել անձամբ տեսնելու Անդրանիկին, անձամբ, այսպես, որպես լեգենդ ընկալելու Անդրանիկին, անձամբ իր կերպարը վայելելու հնարավորությունը չունենալով, բայց այնուամենայնիվ այդքան կենթանի տեսնելու Անդրանիկի կերպարը, լեգենդները էին պատմում, որ նա ամեն նրան գնդակ չէր առնում եւ ամեն կռվից հետո նա փեշերը թափ էր տալիս, բազում գնդակներ էին թափում, որոնք չէին կարողացել այդպես էլ խոցել։ Իրականում իհարկե շատ լավ գիտենք, որ Անդրանիկն էլ է վիրավորվել եւ սովորական մականացու եղել, եւ նաեւ խոսք կա, մեծերից մեկը ասել է, որ դե բոլորսը գիտենք, որ Անդրանիկ մականացու է, որ Անդրանիկ հրեշտակ չէ եւ սուրբ չէ, եւ ի վերջո նա մի օր պիտի մահկանացու կնքի, բայց ինչքան ցավոտ են տարել ժողովուրդը նրա մահվան դուրը։ Դրա հետ կապված նաեւ Թումանյանի կոնկրետ, Թումանյան Անդրանիկ այդ հարաբերությունների հետ կապված, որ ոչ վերջ այդ նվիրումը կարելի ասել ընկերությունը, հա, ընկերությունը մնաց Թումանյանը, որ ասում էին որդիներին բոլորին դնում եմ քո տրամադրության տակ, սա արդեն լավագույն, արդեն Անդրանիկի իբրև զորավար, նա հավատում էր, եւ Անդրանիկին նաեւ ոչ միայն հավատում, վստահում, այլ հույսեր էր կապում Անդրանիկի նաև գործնեության նրա իբրև զինվորական ռազմական հմտությունների հետ։ Նա անգամ մահվանից առաջ միևնույն է հայրենիքի մարդ էր, լինելով օտարապերում, հասկանալով, որ իր վերադարձը հայրենիք գոնե տվյալ պահին անհնար է, բայց եւ այնպես իր կնոջը նվարդին դիմում է, եթե այս անգամ ցավը զիստանի, մարմինս օտար հողի վրա չթողուս, անպայման Հայաստան փոխադրեք։ Այսինքն նա շատ լավ հասկանում էր արժեքը հայրենի հողի եւ հասկանում էր, որ ուրիշ տեղ հանգիստ չի կարող առնել,
Ինչպես նժդե պիտի ասեր, անգամ եթե թաղված լինեմ իմ հայրենի հողում, երբ միայն այն ժամանակ, երբ որ Մասիս, Սիփան եւ Նեմրութ իրար ձայն տան եւ կանչեն, «Հեյ, հեյ, էլի հայունն ենք, էլի հայ, էլի Հայաստան», միայն այն ժամ պիտի հանգչի իմ խաղաղվի իմ հոգին։ Այսինքն Անդրանիկ Զորավարի այս կերպարը կարծում եմ շատ ուսանելի եւ շատ կարեւոր մի երևույթ է եւ շարունակում է մնալ եւ բացարձակ ժամանակի շունչը, ժամանակի ամենակուլ այսպես մեքենան բրունսկը չի կարողացել փոքրացնել Անդրանիկի կերպարը, եւ Անդրանիկի մասին նաեւ իր մահից հետո խոսելով պիտի ասեին, որ Անդրանիկն է այն առաջնորդը, եւ եթե անգամ նա մեռած լինի, իր դիակը մեր դրոշին հետ պետք է տարվի մեր առջևեն դեպի կռիվ եւ ազատություն։ Այսինքն սա իրականում ժողովրդական հերոսի, ժողովրդի կողմից ամեն կերպ այդ իր իսկական փառքը վայելած մարդու, չնայած օտարությամբ, չնայած հասարակարգի փոփոխություն, բայց այդպես էլ նա որոշ գործիչների նման չչարացավ, անգամ խորհրդային Հայաստանի նկատմամբ շատ լավ հասկանալով քաղաքական փոփոխությունները, իհարկե խորհրդային ժամանակ իր սուրը նվիրեց եւ հասկանալով, որ դա նույնպես սփյուրքը մերձեցնելու, հաշտեցնելու եւ ի վերջո այդ անջրպետը սփյուրքի եւ Հայաստան աշխարհի միջեւ անկախ հասարակարգի տարբերությունները այդ անջրպետը վերացնելու, միգուցե հենց այդ սուրը պիտի դառնար այն կամուրջը, որ սփյուրքի հայ մարդը իրեն սովետական անգամ Հայաստանը կարողանար իրեն ընդուներ որպես հայրենիք։ Այս առումով կարծում եմ կուզենայի նաև ձեր տեսակետը լսել, թե Անդրանիկի այդ հրեղեն տեսակը, այդ հավատամքը Անդրանիկի նկատմամբ, նաև իր անընդհատ ասելով, որ ինքը կրթություն չի ստացել, բայց իմաստությունը մարդու, երբ որ գալիս են նրան առաջարկում են իր սպիտակ ձյուց հրաժարվել, իր զինվորները ասում են, «Թշնամիները կնկատեն և քեզ ավելի շուտ թիրախ ես դարձում, ավելի շուտ կսպանեն», բայց իմաստուն պատասխան, որ թուրքը չի նկատի, բայց իմ զինվորը ինչ կնկատի, որ իր զորավար վախեցավ։ Այսինքն ոնց որ թե ոչ մի կրթություն չունեցող գյուղից դուրս եկած մեկը, բայց ինչ իմաստություն է ունեցել բոլոր դիրքերում վեր կանելու անձնական մանրություններից։ Նա իրոք իմաստուն մարդ էր եւ հետաքրքրիորն էր, որ Թշնամին վախենում էր հենց Անդրանիկի անունով, եւ երբ շատ ականատեսների նաեւ վկայություն կա, Անդրանիկը դեր գործողություն չսկսած, երբ արդեն ձյով սլանում էր Թշնամու վրա, խուճապահար փախչում էին։ Անդրանիկի անունը միայն արդեն հնչեղությունը նրա իբրև զորավարի եւ նաեւ Թշնամու մեջ աուսարսապ տարածելու բավական էր, որպեսզի ամենավճռական ճագանամարտի պահին Թշնամի խուճապի մատներ Անդրանիկին տեսնելով, եւ դա զարմանալի բան է, այս պատահական չէր, այդ սպիտակ ձիու պատմությունը իսկապես։ Անդրանիկը նաեւ կյանքի փորձով իմաստացած բազմաթիվ վկայություններ կա, այ օրինակ մահվանից առաջ, երբ նա խոսում է, չնայած չուներ ռազմական կրթություն, բայց մեծ տեղ էր տալիս նաև կրթությանը եւ ուսյալ մարդկանց։ Հիշենք Անդրանիկի խոսքերը, երբ ասում է, «Ես ինձ արցաներ չեմ ուզում կանգնեցնեն, ոչ էլ ուզում եմ որևէ տեղ իմ անունը հիշատակվի. Եթե ուզում եք իմ պատգամը, իմ կտակը, այն է, որ Մշո Առաքելոց վանքի վարժարան մաս, մե նախկին վարժարանը Մշո Առաքելոց վանքը վերականգնեք եւ այնտեղ վարժարան հիմնեք, որ մանուկները ուսուցանեն», այլ կերպ ասած, կրթությանը մեծ տեղ տալով, ուսման կարևորությունը գնահատելով, Անդրանիկը խնդիր էր դնում ուսյալ մարդու, այսինքն ազատագրել նախ Հարեմության Հայաստանը, այնուհետև իր հիմնական փապագը ուսյալ սերունդ դաստիարակելն էր։ Եվ հետաքրքիր է նաև ձեր խոսքը, էլի ընդհատեմ, կներեք ձեր խոսքը չմոռանաք, բայց պիտի ասեմ, որ ինչի հենց Առաքելոց վանքը, ինչի հենց Առաքելոց վանքը վերականգնել, այստեղ էլ եսասիրությունը չէր, որ այդտեղ է իր ամենափառապանց պատերազմը եղել ճակատամարտը, այլ շատ լավ հասկանալով, որ դա թարգմանչած եկեղեցին է, որ խորենացին էր ամփոփված, այսինքն նա դա նույնպես լուսավորության, գիտության, այդ նվիրումի, այսինքն պետք է հասկանանք, որ նույնիսկ այստեղ նա իմաստություն ուներ եւ սովորական հերթական եկեղեցի կամ վանք չէր փորձում վերականգնել տալ, այլ այն, ինչ որ հայի մեջ ստեղծում է լուսավոր տեսակը շարունակելու։ Եվ այստեղ նաեւ մի հետաքրքիր
երևույթ էլ կա, ուրեմն հետաքրքիր է, Անդրանիկը սովորական կոնկրետ միշտ հիշում էր եւ ընդգծում, երբ հարցնում են թե զորավար ո՞րն էր քո ամենաուրախ օրը, այսինքն երջանիկ օրը, ասում է Գոմերա կռիվը, այսինքն 1102 թվականին Գոմեր գյուղի մոտ մարտերը, երբ ասում են Թամինը 16 հոգով, երկու սելքին 18 հոգի թուրքական 1500-անոց զորաբանակ ջարդեցինք, այսինքն դիրքեր նույնիսկ քանդելու, բոլորը միասնական հարձակման շնորհիվ կարողացան պարտության մատնել թուրքին, իսկ ամենատխուր օրս ասում է, երբ ստացա Գևորգ Չաուշի մահվան։ Անդրանիկը իսկապես կյանքով իմաստացած զորավար էր, այն նրա պատահական չէր քիչ առաջ ասված, որ նա իսկապես գնահատում էր մեր դարավոր մշակույթը և մեր մեծերին, հատուկ վերաբերմունք ուներ մտավորականության նկատմամբ, գնահատում էր անկախ նրանի չնած զորավարին, բոլորն էին սիրում, նվիրումով սպասում նրան, բայց նա մեր մտավորականներին հատուկ ընդգծում էր, հիշելով արևմտահայ մտավորականության և նաև արևելահայ մեր նշանավոր մեծերին։ Եվ միշտ պատահական չէր ի վերջո նաև Թումանյանի հետ նրա այդ աստիճանի մտերմությունը, եւ նույնիսկ ընտանիքին, եւ հիշեցնում էր ասելու, որ պետք է հայը շատ զավակներ ունենա, եւ այդ զավակները անպայման սովորեն զենքին տիրապետել, որտեւ զենքն է ոգի հաղորդողը ցանկացած հայի, եւ նշելու, որ մենք դարերով եկած փորձություն ունենք եւ մեր դիրքի եւ նաեւ աշխարհագրական դիրքի եւ զանազան պատճառների արդյունքում շրջապատված մուսուլմանական աշխարհով անպայման պետք է ցանկացած հայ զենքին կարողանա տիրապետի, որպեսզի կարողանա խաղաղ պայմաններում ապրի, ինքն իրեն պաշտպանել, ինչպես ինքն էր շեշտում ինքնապաշտպանական կարևորության հանգամանքը։ Զորավարի պատգամները այսօր էլ արդիական են եւ միաժամանակ յուրաքանչյուր հայի սրտում իբրև մեծություն Անդրանիկը մնացել է եւ Անդրանիկով է դաստիրակվում, իսկապես իբրև արծիվ այսօր էլ սավառնում է ձեռուժեր, դերնդաստում է երկինքետին պենչավար։ Սուրբ անունդ պիտի հիշվի դարեդար, հսկա լեռին քեզ ապաստան Անդրանիկ։ Եվ ես վստահ եմ, որ Անդրանիկ անունը էլի դարեդար կգնա, եւ սերնդե սերունդ հայը, քանի կոնկրետ կա զորավարի այսպես ներշնչակով, նրա ոգեղեն եւ նաեւ մարդական տեսակով եւ նաեւ նրա մարտերի փորձով կարողանա ինքն իրեն պաշտպանել ցանկացած թշնամուց։ Շնորհակալություն, ես որպես եզրափակիչ խոսք պիտի նաև իմ կողմից ասեմ, որ նաև մեր եւ ընդհանրապես հայ մտավորականության այսօրվա գերխնդիրներից մեկը, վստահ եմ, որ մենք ասում ենք, որ նման հանճարները դարը մեկ են ծնվում կամ մի քանի դարը մեկ, վստահ եմ, որ այդպես է, բայց վստահ եմ մեկ այլ բանում, որ նաև այսօր մեր շուրջ բոլոր բազում մանչուկներ, որոնք վազում են, որոնց աչքերում նույն կրակը կա, կարող են դառնալ Անդրանիկ, եթե մենք ստեղծենք այն պարար թողը։ Անդրանիկը ծնվեր այլ ժամանակներում, ծնվել այլ տեղում, ծնվեր այլ միջավայրում, այլ բնակավայրում, հավանաբար Անդրանիկ չդառնար։ Հանդիպումը նրա Սերո աղբյուրի հետ, Հրայ դժողքի գաղափարների հետ, Իրիցանց տան ավետարանի հետ, Կարմիր ավետարանի վրա երթվելու, Մշարե Խալիլի գլուխը կտրելու, Վրեժ, այսինքն Գևորգ Չաուշի հետ ընկերությունը, եւ այս ամեն ինչը իրեն դարձրեց Անդրանիկ։ Եվ արդեն երբ որ ինքը Անդրանիկ էր, երբ որ ինքը հաստաբուն կաղներ, անգամ ռուսական զորքը չկարողացավ նրա դեմ կանել, երբ որ ինքը ուզում էր մեր Բաղեշի հայերին փրկել, երբ որ Բիտլիսը կրակի ուղակի մեջ էր եւ ռուսական զորահրամանատարությունը թույլ չտվեց նրան, բայց նա անցնելով այդ սահմանը, նաեւ չի ենթարկվելու այդ սահմանը, որը կարող էր պատժվել, նա գնաց իր հայրենակիցներին ազատագրելու։ Մենք միգուցե, ոչ թե միգուցե, վստահ եմ, անելիք ունենք բոլոր մտավորականներս այն տեսանկյունից, որ պարար թող ստեղծենք, որպեսզի այսօրվային մանչուկների մեջ, ում մեջ անթեղված է Անդրանիկի ոգին, կարողանան վաղը դառնալ իրոք այն զորավարները, որոնք նույն այն ճանապարհը անցնելով հանդերձ կմնան համեստագույն եւ խոնարհ ծառան իրենց ժողովրդին, ոչ իրենց իշխանությունների, այլ ժողովրդի խոնարհ ծառան, որ իրենց կյանքը կնվիրաբերեն մեկ ոսկու դիմաց մեկ որ փրկելու, գաղթականի ընտանիքներ, գաղթականի սերունդներ փրկելու,
անկախ նրանից, թե ով է իշխանության գլուխ, ռուսական բանակի ներքո կամավորական գունդ զորահրամանատարելու, այսինքն բոլոր տեղերում, անգամ Սփյուռքում արդեն օտարացած, միևնույն է, շարունակել ծառայել Հայաստանին, հայ ժողովրդին։ Պիտի որ մենք կարողանանք ստեղծենք այն պարարտողը, որովհետև փրկությունը անգամ կայացած պետության մեջ չի կարող լինել, եթե մենք չենք ապահովում վաղվա քաղաքացու սերունդը, եթե մենք չենք կարող ապահովել, որ այսօրվա մեր կայացած անգամ պետականությունը վաղվա քաղաքացի ունենա, բարեկեցիկ անգամ ապրող երկրում գաղափարի մարտիկներ ունենալ, գաղափարի կրողներ ունենալ, որոնք վաղը անկախ նրանից այդ մարտը կլինի գաղափարական, քաղաքական, թե տեխնոլոգիական, բայց պատրաստ հանուն հայրենիքի հրաշագործումների, հերոսացումների, եթե այդ սերունդը չենք դաստիարակելու, եթե այդ սերունդը չենք փորձելու կերտել եւ մենք ինքներս պարարտող չենք դառնալու, ուրեմն մենք դատապարտված ենք։ Մենք կարող ենք մտավորականներս եւ պիտի հասկանանք, որ ամենաիմաստուն ծորենի հասկը կախում է գլուխը, ոչ թե ցից կանում սպասելով գերանդուն։ Նա շատ ավելի իմաստուն է, որ կախվի դեպի հողը, իրեն զոհաբերելով ընկնել հողի մեջ, իրեն սպանելով նոր ավելի կատարյալ սերունդ տալու, ավելի նոր ծորենի հասկ դառնալու, նոր հաց, նոր հոգևոր սնունդ դառնալու համար։ Մենք պարտավոր ենք լինել այդ հոգևոր սնունդը, այդ հոգևոր պարարտողը, որպեսզի այսօրվա մանչուկի մեջ չմեռնի վաղվա Անդրանիկը։ Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ այսօրվա մեր հաղորդումը նվիրված էր զորավար Անդրանիկի, հայոց, ամենայն հայոց զորավար Անդրանիկի 150-ամյա հոբելյանին, և մեր հյուրն էր պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, Երևանի Պետական Համալսարանի Պատմության ֆակուլտետի դեկան, մեր հարգարժան պատմաբան Էդիկ Մինասյանը։ Շնորհակալություն ձեզ, մի շնոր հանդիպում։ Stop.
Ընձյասը դու հայ գավուր, դիրքեր անդրանիկ քաջի, Ընձյասը դու հայ գավուր, դիրքեր անդրանիկ քաջի, Ընձերկենիկ չբրձանի, դուզի սերգին համբարձվի, Ընձերկենիկ չբրձանի, դուզի սերգին համբարձվի. Ով սպանեց Խալիլաղին, Օսմանը մեծ Փալևանին, Ով սպանեց Խալիլաղին, Օսմանը մեծ Փալևանին, Մեր էսը քուրի գդարդ, հսակի գխնայիմ, Մեր էսը քուրի գդարդ, հսակի գխնայիմ, Ակում պեն մեկ եսի, նրբուգի մշմսի, Հսարից մեզ եսի, ապիսրը մշմսի, Ակում պեն մեկ եսի, նրբուգի մշմսի, Հասարի մեծ եսի, տապիսրը չմսի։ Դարեք սարեք եկ զատ հայ գավուր, էղավը դվես հրաման։ Դարեք սարեք եկ զատ հայ գավուր, էղավը դվես հրաման։ Դղեն կսել իմ մանդագմը, հսկել խարունը վերար։ Դղեն կսել իմ մանդագմը, հսկել խարունը վերար։ Կապես խինմը պիտայական, երեկես քիչմը շարական։ Կապես խինմը պիտայական, երեկես քիչմը շարական։ Որ կայլած կլը հայում վայր, երկով գերզեր զադաստան։ Այված կլ հայում վայր, դերկով գերզել զադաստան։ Ակում պեն մեզ եսի, ես բուգիմ չմսի։ Հասարի մեկ եսի, ես բուգիմ չմսի։ Սասերկով զարգերի, ես բուգիմ չմսի։ Աչանդար